Տիկա դա տուբադու։ Մեծ աղջիկը շատ ճարպիկա։ Հա, օրնակ աշել։ Ես ձեր կորած երեխան եմ։ Կինա գրել մոտ 40-ն, ասում եմ խնդրում եմ, ինձ էլ որտե գրեք։ Արամին դաժե ես եմ ուզում papa ասեմ։ Մինչև հիմա չեն ասում իմի ջայլոց։ Իսկ ես կարամ գամ որպես ժյուրի։ Մեկը կապ չունեմ հիմարի հետ։ Շատ լավն է։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է շոումեն, պրոդյուսեր Արամ Մելիքյանը։ Ողջույն Արամ։ Ողջույն, ողջույն։ Ինչպե՞ս ես։ Այսա կտեսնենք, բայց գլոբալ շատ լավ ամեն ճամպես շատ սուստիկ չան։ Ոնց ես արթնացել, օրը ոնց ես սկսել։ Բավականին ծանր, այսօր գրեսեթ գնացել ենք դեսպանատուն, պետք է մեկնենք Եվրոպա։ Ա, երևի ֆուտբոլի առաջնությանը։ Ուզում եմ Ռեալ Մադրիդի խաղն այ, հուսով ենք կանցնի կիսաեզրափակիչ, որ մենք կարողանանք Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակիչը դիտել Մադրիդում։ Հետաքրքիր է, չէ՞, մի բառ ասեցիր ու արդեն մենք գիտենք ձեր ընտանիքում ինչ է կատարվում, ինչի է գնում դեսպանատուն։ Այդ դերամբաց մարդուս եկա։ Հետաքրքիր է, այդ որ բոլորը ձեզ ճանաչում են, ձեր ընտանիքում կան, հա, ինչ որ չափով։ Բոլորը չգիտեմ, բայց հա, մի քանի օքի ճանաչում են։ Մի քանի օքի չէ։ Հայաստանի մեծ մասը ամեն դեպքում ձեր ընտանիքին հետևում է, պարտաճանաչ ու ձեր հոգսերով ապրում է, այսպես կարող ենք ասել։ Հա, լավ է, հլա շատ հոգսա շատ չենք, հա։ Բայց դուք դարձել եք ընտանիքի իդեալ շատերի համար։ Դզեց, ու բայց այդ պատասխանատու, հլա սպասեք։ Հա, շատ պատասխանատու։ Այ ոնց էդ քան սիրվեցիք։ Օրինակ Արամ Մելիքյանը որպես շոումեն պրոդյուսեր միշտ էլ հանրության աչքի առաջ եղել է։ Հա, իր համար վարող էր էլի։ Հա, բայց վերջին իրադարձություններից հետո, երբ ձեր ընտանիքում հայտնվեցին Էլիզան եւ Ստելլան, բոլորը սկսեցին սիրել ու միշտ օրինակ եմ վերցնում ձեր ընտանիքից։ Նախ շնորհակալ եմ, տենց ամպագորգոր դրական խոսքերի համար։ Կինես եւ մամաս մոտ խոսք ունեն, ասում Արամը ասում է, որ ինքն է իրան գովում, չի ասում, որ իրան են գովում։ Ես 1000-ից մեկ որ դիսկոմֆորտ եմ ապրում այն ժամանակ, երբ որ գովք են անում, բայց հա եկեք չվերցնեմ ինձ վրա, վերցնեմ մեր ընտանիքի վրա ամբողջ այո։ Դե ես որպես վարող կամ որպես ինչ որ պրոյեկտներ իրականացնող մարդ, հաջողվել եմ ինչ որ արմով, սիրվել եմ ինչ որ արմով, դա բայց գործ ա եղել։ Սա ուրիշ է։ Այստեղ կա իրական մարդկային ներդրման, այն մնայուն ռեսուրս, որը ժառանգություն կտա ու կարծես թե ստացվել է, կարծես թե ստացվում է, երևի դրա համար է սիրվել ինք։ Արամ, ամեն դեպքում մեծ պատասխանատվություն ա, չէ՞, ձեր վրա, որ միանշանակ։ Այ, հիմա մեծ լսարան ունենալով, ինչ պատասխանատվություն ես զգում քո հետևորդների առաջ։ Իրականում մեր էջը հենց դրա համար ստեղծվեց, որ նախ մենք կրենք այդ պատասխանատվությունը, չվախենանք այդ պատասխանատվությունից, որովհետև ես հավատում եմ, որ մենք ընտանիքով կարող ենք օգտակար լինենք այլ ընտանիքների, թե բազմացող, թե արդեն որ երեխա չեն ուզում ունենան, թե դեռ նոր են ուզում ամուսնանալ եւ ընդհանրապես նաեւ երիտասարդներին էլ։ Ես սիրում եմ վերցնել պատասխանատվությունից վրա, բայց ամենակարևորը, որ վերցնում ես, նաեւ կարողանաս օգտակար լինել։ Հիմա այդ process-ի մեջ ենք, սիրել եմ, վերցրել եմ, ընտանիքս եկել է իմ հետևից, իրանք էլ սիրեցին այդ process-ը։ Հիմա մոտենում այն ժամանակը, որ մենք սկսենք այդ պատասխանատվությունը օգտագործել։ Կարճ ասած, մոտ ժամանակում բավականին ավելի լուրջ բաներ է սպասվում մեր ընտանիքին եւ հանրությանը։ Հա, սպասենք անակնկալների։ Այո, անակնկալ այդքան էլ անակնկալ չի, մենք արդեն ասել ենք, որ մեր ընտանեկան վլոգը սկսվում է YouTube-յան ալիքով արդեն։ Դե Instagram-ը կլինի որպես օրագրային, իսկ YouTube-յան ալիքը արդեն կլինի որպես պատմողական։ Դեռ չի սկսվում, դեռ աշխատանքներն են գնում։ Դե մենք մեծ սիրով կսպասենք։ Շնորհակալ եմ։ Հիմա դե մեր հաղորդումը գիտես որ կոմենտների մասին է։ Վստահ եմ կոմենտներին հետևում եք ինչ որ չափով։ Եթե դու ես ընտանիքի տանտաները հաստատ հետևում են։ Մաման բոլոր կոմենտներն է հետևում, այո։ Դե մամաները միշտ հետևում են։ Այո, տիկին Մանուշակը բոլոր կոմենտները հետևում է։ Եվ ո՞վ կոմենտերի երբ հանդիպում եք ընտանիքով։ Ահա։ Այ ինչ արձագանքա լինում ձեր կողմից։ Ընտանեկան կոնտենտի հետ կապված դե նա է լինում, դե շատ օխմախի մեկնագրող է էլի, այսինքն կապչունի ինքը այդ էջը փակ էջա բաց էջա, բայց դե գրողը մեկը մարդ է։
Հա, կամ բանը դե որ գրում են իրոք չի կարելի ամեն դեպքում, բայց դե հիմա այդ չի կարելի հասկացողությունը այլևս չկա, ով ինչ ուզում անում է, ով ինչ մտածում անում է, էլի։ Եղել է դեպքեր, որ նեղվել են, բայց հիմնականում ես արագ ջնջում եմ, երբ որ ես եմ տեսնում, երբևիցե մենք չենք արձագանքում, երբևիցե։ Այն կոմենտը, որը ջնջելու կարա մնա զուտ որպես նեգատիվ կոմենտ, թողում ենք, հիմա մարդը իր կարծիքն է ասել։ Բայց կան կոմենտներ, որը զուտ ինչ-որ մեկը պրոստը գրել է, ինքը չգիտի էլ ու՞մ է գրել։ Ստանդարտ մի 10 հատ էջ մտելա կամ 10 հատ վիդեո մտելա գրելա, նույն ձև էլ մեր էջի տակ։ Ես ուղղակի ջնջում եմ իրեն, բայց տենց շատ, անկեղծ ասեմ, շատ չի լինում։ Թաքուբ իր։ Ես 3.5 օրը ուսումնասիրում էի, հա, ձեր ընտանեկան էջը, քո անձնական էջը, ու դե ընտանեկան էջում անկեղծ եմ ասում, ինչ որս է վատ կոմենտ չեմ գտել, ես շատ-շատ են սիրում ու շատ կոմենտներ ա։ Կան, բայց շատ քիչ։ Բայց այ հումորի լիգայի մասին է խոսքը, հա, հումորի լիգան եւ ռեալիթի կոմեդիի դեպքում շատ վատ կոմենտներ ամեն դեպքում հանդիպել եմ։ Երբ որ դուք կարդում եք, եղել է ինչ որ կապ հաստատեք այդ տվյալ մարդու հետ, ինչ որ խոսակցություն լինի, թե ամեն դեպքում ասում եք, լավ, դե մարդը գրելա, թե անցնի գնա։ Տարբերությունը մեր ընտանեկան էջի եւ պրոյեկտների հենց դրանում է, սա ընտանեկան էջ է, նա պրոյեկտ է, այսինքն նա գրեթե մենք անձնավորած չենք ընդունում։ Ու եթե ինչ որ մեկին դուր չի եկել, հանգիստ կարա մարդը ամենավատ ձևով, դա արդեն իր մարալի չափից է կախված, բայց ինքը իրավունք ունի։ Եթե online-ն է, այսինքն հարթակը ազատ է, բաց է, եթե մեկ ուզում է շատ վատ բան գրի, կարա գրի։ Մենք հիմնականում պրոյեկտի շրջանակում դա անձնավորած չենք ընդունում, այլ մենք նայում ենք, որ օրինակ ինչի է գրվում բացական նեգատիվ բաներ, ու ինչ որ բան ինչի։ Նույնն էլ ընտանեկանում, եթե ավելի շատ լավ է գրվում, ուրեմն դեռ մենք ճիշտ ճանապարհին ենք։ Զուտ ստեղ արդեն մարդու չափ ու սահմանի հասնա, որ ինքը կարող է իրոք շատ վատ բան գրի։ Բայց այո, պրոյեկտների շրջանակում բավականին շատ նեգատիվ բաներ ստանում ենք, կոմենտներ ստանում ենք։ Այ որպես պրոդյուսեր այսօր պատասխանելու ես այդ կոմենտներին։ Գնաց։ Հա, մենք այսքան նայելու են կոմենտ ու պես պատասխանել։ Այո, բայց չես գրել, ուղղակի բանավոր կերպով։ Հասկացա, շատ խնդալու։ Ահա, ոնց հասկացա, ընտանեկանում չես գտել։ Ընտանեկանից էլ կա։ Հասկացա։ Հետաքրքիրներն եմ առանձնացրել, արդեն պրոյեկտների շրջանակներ մի քիչ սկծողական։ Հա, եկեք մեր այս հաղորդումը մի անգամ ստեղից սկսենք, ես հետաքրքիր եմ։ Դես իմ առաջարկում եմ մեր հովանավորի կողմից տրամադրված ջուրը խմենք ու անցնենք արդեն։ Հա, մեծ սիրով, ծարով եմ։ Ո՞, գազիրովկա, յա։ Այո։ Որ էսի գիտես ոնց ես այս կդ հարմացնի։ Ուհ։ Էսի կարա մնա ձերքս։ Հա, ոնց կուզես, այո։ Թո մնա էլի, ասենք դուք կարա սառնա, հարմար է։ Հա, դե մի հատ առաջարկման փորձենք։ Դավայ։ Ոայ։ Հովես։ Ուհ։ Բայց այս ջրի առանձնահատկությունը նրանում է գտնվում, որ ինքը շշալցված ջուր չի։ Բա։ Ծորակից անմիջապես եկող գազավորված ջուր է։ Հա։ Իսկ ինքը բնական հանքային է փաստացի։ Գրոհեն ստեղծել է ծորակ, որ անմիջապես ծորակից, այո, գազավորված ջուր է գալիս գրոհեն, այո, այո։ Գրոհեն, այո։ Ահա, ովքեր ցանկանում են տանը մշտապես ունենալ արդեն գազավորված ջուր, այցելեք Դավիթ Անհախտինը եւ ձեռք եք վերում։ Վերջ։ Քո արև։ Այո։ Բայց շատ кайֆ բան է ինքը։ Այո։ Լավ բան է խորացել։ Սա աշխատելու է։ Դաժե կարող չկտրեք էսի։ Չենքեն պատրաստվում։ Շատ ավես բան է։ Ներդաշնակ եւ հանգստացնող լոգասենյակի կահավորումը առանձին արվեստ է։ Վստահեք ձեր լոգասենյակը պրոֆեսիոնալներին։ Գրոհ Professional վաճառասրահը համալրվել է լվացարանների եւ աքսեսուարների նոր կատարյալ համադրություններով։ Արամ ուղարկում եմ առաջին կոմենտը։ Ահա, դուգ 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 Հիմա սա ինձ է, հա, ուղված։ Այո, այո, քո հարցազրույցից ենք վերցրել։ Հա, հասկացա։ Հա, իմ բարերը, որ ես ասում եմ դզում է, հա, ես իմիջալյոց ասում եմ, ինձ պրոցեսը միշտ դզում է։ Քանի որ իմ մանկությունը անցել է փողոցում, շատ հաճախ, այո, ժարգոնային բարեր օգտագործում եմ, բայց որոնք շատ վնասակար չեն։ Ամեն դեպքում, որտեվ ես որդի եմ ունեմ։ Որ նույնպես ինձ դզում է։ Երկրորդ կոմենտը։ Ես չէի կարող էլի չկարդալ, որովհետև ամենասենց գերակշռող կոմենտներից է։
Կինը իրոք հրաշքա, մի տեսակ լավ էներգիա է փոխանցում։ Կնոջդ մասին շատ-շատ են գրում։ Դու ինը սաղասեց էլ, ինչ ասեմ։ Ամեն ինչ ասված է իմ հրաշքի մասին։ Այո, հարցնում են, ինֆորմացիա չկա, ոնց կարելի է որդեգրել երեխա։ Իդեպ այս հարցն է շատ կա, որովհետև Հայաստանում ինչ-որ շատ բարդ է։ Հայաստանում չէ, ընդհանրապես որդեգրությունը ինքը շատ բարդ process է, դրա համար հատուկ բաժին քաղաքապետարանում, յուրաքանչյուր մարդ կարող է գնալ դիմել, հատուկ երեխաների պաշտպանության վարչություն կա, որտեղ ամբողջ ինֆորմացիան կտրվի։ Մեզ էլ կարող են գրել, մենք էլ այդ ինֆորմացիան կարող ենք տալ։ Այն ինչ որ պետք է տա քաղաքապետարանը, ոչ ավել, ոչ պակաս։ Մեծ աղջիկը շատ ճարպիկ է, սաղտեղ իրան առաջակցում։ Հա, օրնակ աշել։ Հա, Էլիզա ձգտումներով տենց դուխով աղջիկա։ Ասում են, որ Արամը լավն է, բայց Լիջան դու ավելի լավն ես, Արամի բախտը բերել է։ 100%։ Համաձայն ես կարող ես։ Այս շատ լավ կոմենտներ է, հա։ Ես ես վասի քիչ-քիչ կանցնեք պրոյեկտներին։ Հա, հələ որ ընտանեկան են, հա։ Այստեղ ես բանն եմ, էլի տենց լավ զգացող հայր։ Ուրեմն այստեղ քեզ ասում են դու էլ կոստյումից բացի, բան մի հակի բեսամտ սազում ա։ Ուսանային կախտեր։ Դու էլ կոստյումից բացի բան մի հակի բեսամտ սազեց։ Էս կոստյումից, բայց իմ հակինը կոստյում չէր։ Իմիջերոց, սա ֆրանչ է, որը կոստյում չի։ Այ հիմա այս այն սա ցավոտ կոմենտ եմ կարում։ Իսկ ինչ կասեք ձեր հարկեր չմուծելու մասին։ Մի անգամ էլ դրանից խոսացեք։ Իմ համար ցավոտ չի։ Ես ունեմ ՍՊ, որը տարեկան 70 քանի միլիոն հարկամուծում։ Ես գիտեմ, որ մուծում, բայց անընդհատ ասում են, չէ՞, դուք որ չեք մուծում կամ ինչ-որ sense խոսակցություններ միշտ գնում ա։ Ես սիրով մուծում եմ։ Ասում են, որ ես ձեր կորած երեխան եմ։ Ամենաշատ հումորով կոմենտները, որ գրում են մեր ընտանիքում, որ ինչ-որ մի հատ հավես բան է լինում, դա գրում են ինձ ձեր որդեգրել, կամ ես ձեր կորած երեխան եմ, ու մի հատ շատ խնդրելով մի հատ կին ա գրել, մի հատ կին մոտ 40-ն ա, ասում ա խնդրում եմ ինձ ձեր որդեգրեք 40-ն։ Այս հաջորդ կոմենտը հենց դա է, որ ինձ ձեր որդեգրեք էլի։ Ինձ ձեր որդեգրեք, այո։ Որտեղ չգիտեմ, բայց սիրով բոլորին կարող ենք հյուրընկալել։ Ահա։ Մեկն էլ գրել է Արամին, դաժե ես եմ ուզում papa ասեմ։ Այս այն պատմությունն է, որ աղջիկները papa չեն ասում։ Այո, այո։ Ուրեմն ինչ-ի վիմա չեն ասում իմիջայլոց։ Չեն ասում։ Դե, Թակուբիր ասում են, բայց պաշտոնապես ոչ։ Ահա, ես ինչ կինո եք սարքել Instagram-ը։ Ճիշտ են ասում, լավ կինո ա դարձել Instagram-ը։ Բայց ես ոնց լավ առումով են գրել, հա։ Հա։ Ուրեմն, շատ անկապ, անիմաստ հումորներ եք անում։ Ճիշտ են ասում, շատ աճող, շատ անկապ ու անիմաստ հումորներ են անում։ Ինչի՞ եք ծիծաղում։ Ես միշտ եմ ծիծաղում։ Իմ համար լյուբոյ բան ծիծաղելի է։ Այո, ես կարող եմ։ Մինոպե, սենց ասեմ, երբ որ շատ անկապ հումորա չեմ ծիծաղում, բայց նա արանքները բամբռնում են, որ ինձ դուր է գալիս։ Ահա։ Որտե շատ նաև հանդիպում են կոմենտների, որտեղ ասում են, հոլով ինչ կործից աղոլ, որ սենց բերանները բացել են։ Հա, բայց մի հատ բան էլ կա, է, ամեն դեպքում դալիճում ատմոսֆերան ուրիշ է։ Շատ հաճախ այդ ատմոսֆերան ստիպում է քեզ ծիծաղել, որը էֆիրի տեսքում չկա։ Ուտը մենակ ես չեմ ծիծաղում։ Ուտը նստած 300-400 հոգին էլ ծիծաղում են, մենակ ես չեմ ծիծաղում, ատմոսֆերա կա, ատմոսֆերան միշտ օգնում է։ Բարի։ Հələ որ ասեմ, որ նորմալ, բարի եւ ադեկվատ կոմենտներ են։ Կազմակերպիչներ, լավ կլինի զբաղվեք այդ հարցով։ Պահանջեք, որպեսզի Հայաստանի հանդիսատեսի առջև հանդես գան հայերենով։ Օկեյ, բայց ռուսային էս մարդիկ ոնց հայերենով մասնակցեն։ Այն կոնտեքստով են ասում, որ Կավենի ժամանակաշրջանում մենք գնում էինք Ռուսաստան, բոլոր ժողովուրդը այդ ժամանակ խոսում էր ռուսերեն, սովետական միությունն էր։ Եթե որ սովետական միությունը պլյուս 6 այդ լեզուն դեռ մնաց, իսկ Հայաստանում ոնց որ գնանք Վրաստան, խոսենք վրացերեն։ Ահա։ Այ ձեր ծիծաղալու վրա արցնում են։ Ու իրոք ծիծաղելի պահջեր։ Ասենք որ պահ նա խնդալու։ Ավելի խնդալու է տագի պատասխանը։ Ասենք որ պահ նա խնդալու։ Ու նա։ Իմա ես չեմ կարա բացատրեմ։ Ես կարա մի հատ բան տեսնեմ։ Ինձ բացի ու ես մեռնեմ։ Այսինքն հումորի հետ կապ չունի։ Ոման մեկ արդեն բեմում ինչ է կատարվում։ Անկեղծ, ես դրանով չեմ գնահատի իրան, բայց այն ինչ որ վերաբերվում է իմ էմոցիաներին, ես կարամ բեմում մի հատ բան գտնեմ, մի հատ հայացք բռնեմ, մի շորտ տեսնեմ,
ինձ բացի էլ ես չկանամ հետ գամ։ Ահա, դա ինգնումը կադր իհարկե։ Ինչա պետք ռեժիսորին եւ մոնտաժնիկին։ Ծիծաղը կադր։ Նմանատիպ կադր, այո։ Ահա։ Մեր ազգը երբ էսքան դեգրադացավ։ Դե, ո՞նց պատասխանեմ։ Այսինքն այնքան լավ հումորներ են անում, որ արդեն մեր հայ ազգը։ Դե, ախր կարող է այս մարդ հումորը կապած չի ասում։ Կարող է գլոբալ տնտեսական իրավիճակի հետ այս կոմենտը։ Չէ, ես բացատրեմ, քանի որ ուղղակի արդեն այստեղ շատ մեծ փորձ ունեմ։ Այո, լսում եմ։ Կոմենտների ոլորտում։ Կոմենտմեն, կոմենտմեն։ Այո, ես կպատասխանեմ այս հարցին։ Իրենք ուզում են ասեն, որ արդեն այնքան ոչնչություն է հումորը, որ այնքան ոչ մի բան չասողա, որ ամեն անկապ բանի վրա ծիծաղում են։ Ես դրան շատ փիլիսոփայական պատասխան կտամ։ Այնքան ոչնչությունը հայկական կենցաղը դարձել, որ դրա հիման վրա գրվող հումորը ոչնչանում է։ Չսենց անկապ արդարացում։ Հումորի որակը խայտառակ ընկել է։ Եթե ուզում եք դա ես լսել, ես դա միանգամից կպատասխանեմ, որովհետև շատ հումոր գրվում է կենցաղի հիման վրա։ Քանի որ հայկական կենցաղը այս պահին կատաստրոֆա վիճակում է, դրան հաջորդող գրվող հումորները նույն ձև իրա նման։ Ինտելեկտուալ հումորն է շատ դժվար է գրել ու շատ դժվար է գրվում։ Իսկ մարզմացի հումորը, որի համար ես մեռնում եմ, շատերը չեն ընկալում։ Նաև շատ գրում են, որ հումորները կրկնվում է։ Այո, միշտ է տենց եղել է, լինելու է եւ կա, ասենց ասեմ։ Եղել է, կա ու եւ կլինի։ Դա նորմալ է։ Դա նորմալ է։ Կարգին հաղորդումը, որը մենք վայելել ենք ամբողջ ժամանակաշրջանը, մեծամասնություն եղել են սովորական անեկդոտներ։ Ինչ հրաշալի է մատուցվել։ Շատ հաճախ այդքան կարևոր չի, ինչ ես, այլ ոնց ես։ Նաև կարևոր լինի թե ինչ ես մատուցում, բայց շատ հաճախ կարևոր չի ինչ ես մատուցում, կարևորը ոնց ես մատուցում։ Մատուցումից էլ է կախված։ Շատ լավ։ Ինչ որ արեցին Կարգինի տղեկը։ Քնփծրեցին ինդուստրիան։ Ոնց էսի հաշվին։ Այո։ Փոչի ինչ ուզել են տղեկն արել են։ Մենք երեխավակ լիքը բարձ սովորեցինք Կարգին հաղորդումից։ Այո։ Գրել են։ Իսկ ես կարամ գամ որպես ժյուրի։ Մեկը կապ չունեմ հումորի հետ։ Շատ լավ է։ Դիտեք ինչ են դա գրում, որովհետև որ հրավիրում ենք նույն վիկաներ եկել Ամարասի, չոր երկիչներ են գալիս, սպորտային, նույնի սպորտային մատուկներ են եկել, բիզնեսմեններ են եկել, ազգային ժողովի պատգամավորներ են եկել, որոնք հենց անձամբ հումորիստ չեն, բայց մոռանում են մեր հանդիսատեսը, որ մերը տուպը հումորային չի, ինքը հումորային շոու ծրագիր է։ Շոուն ապահովելու համար նաև կարող է նաև ինքը գալ, անունը կարդամ, Աննա 9280։ Այո։ Նոր նախագիծ ենք սկսում, սիրով ձեզ գրավիրենք որպես ժյուրի։ Գրեք ինձ։ Բայց ինձ էլ պետք է հրավիրեք։ Անան 9280։ Անան ջան, մենք սպասում ենք քեզ։ Ինձ չմոռանաք։ Բայց դու չես ասել, դու կոմենտ կգրես։ Ես կարդացել եմ, չէ՞, բայց Բիբարյան իմ հաղորդման շրջանակներում է, չի՞ եղել։ Սուսիկ ջան, դու կոմենտ կգրես։ Ես ավտոմատ դու։ Մենք որոշենք, եթե քոնը համապատասխանում է։ Շատ լավ։ Դեր անանը կրում է։ Ահա։ Հումորի լիգան առանց հումորի է։ Դե Կարեն Խաչատրյան 78-88-ի հետ համաձայն չեմ։ Ահա, ինչու՞։ Դե, որովհետև եթե բազմաթիվ մարդկանց համար դա ծաղել է, թվում նաև իմ համար ոչ բոլորը։ Ահա։ Բայց եթե գրվում է, սա գրվում է միանշանակ, իհարկե սա սա չանցավ, անանը հələվոր կրում է։ Անան ջան։ Շատ լավն եք։ Բայց ժողը ջան, այդքան գովազդ մի արեք, ամեն համարից հետո գովազդ է, սպանում եք այդ մոբայլով ու պոպկորնով, ամեն ինչ չափով է սիրում։ Աննա Սվարյան 51-95, համաձայն եմ ձեր հետ, բայց ցավոք սրտի մեր գումարը ապահովում է հենց այդ գովազդատուների կամ գովազդների շնորհիվ։ Թե չէ, ստեղծագործական յուրաքանչյուր մարդու համար շատ ավելի հաճելի կլինի, որ ինքը ընդհանրապես գովազդ չանի։ Էտա։ Ուզում եք, ուզեք, չեք ուզում, մի ուզեք։ Ահա, գովազդ ասացիր, հիշեցի։ Այո, ջուր են խմում։ Ոչ, ջուր չեն խմում։ Այ սնվելու հետ ո՞նց ես։ Լավ եմ, նույն հենց այս պահին չեմ, բայց գլոբալ լավ եմ իհարկե։ Հենց հիմա չենք սնվելու, բայց ընտանիքով դրսում շատ եք սնվում։ Իրականում հա, ես այդքան շատ չեմ սիրում, բայց ընտանիքս մեծամասնականով հաղթում է։ Ահա։ Ես մամայի եփածն եմ սիրում, մեր մամայի, նկատեցի թե իմ այլ կնոջ ես, բայց մամայի եփած համով է գլումը մնա, չէ՞, այնց հաղորդում արա։ Այո, այո։ Նախտրում են դրսում, ասում են մեր մաման թող հանգստանա։ Ահա։ Մեծամասնականով հաղթում են։ Ինչ էիր ասում։ Ասում եմ, եթե մի օր եք որոշեք դրսում սնվել, առաջարկում այցելեք մեր գործընկերոջ մոտ, Մաշտոցի պողոտայում գտնվող The Garden ռեստորան, վստահեցնում եմ ֆանտաստիկ ուտելիքներ կան։ The Garden։ Այո։ Okay։ Ահա, այնտեղ սիրո կսասիտակ ունենենք։ Ահա, էտա։
գնալով դառնում է խնդալու։ Վերջին պրոյեկտի մասին է խոսքը։ Reality comedy-ի մասին է խոսքը։ Սկզբում ծիծաղել, չէ՞, արդեն գնալով ծիծաղելի է դառնում։ Սա դեռ վատ չի, ասում եմ, աճում է ձեր պրոյեկտը։ Այո։ Շնորհակալ ենք չ movement 1970-ին։ Ասում են։ Այս հաղորդման մեջ մի բան պակասում է։ Սպասեք ասեմ, հումորն է պակասում։ Նայեք ոնց է ասել։ Արմենիա, Հայաստանը։ Այս հաղորդման մեջ մի բան պակասում է։ Սպասեք ասեմ, հումորն է պակասում։ Հումորը, որը հողից է դուրս եկել, որը արյուն է քաշել իր մեջ, ջուր է խմել, մեծացել, առաջ Հայաստան, այսպես տեքստ է գրել, հումորի մասին։ Ուրա չի, արդեն կեցել։ Արդեն կեցել։ Ճիշտ է, օրենքա փոխվել։ Այո, բայց իր գրածի մեջ կենացային շունչ կա, էլի։ Մեր հայրենադարձ հայրենիքից փյուրքից վերադառնան հայրենիք, բան այսպես տեքստ է գրած, էլի։ Բայց ինքը գրել է հումորի մասին։ Ռուս լատիներեն։ Արմենիա Հայաստանը։ Արմենիա Հայաստանը, որը գրում է լատիներեն։ Հիմա տես ինչ են գրել։ Ոյ, քույս ինչ երկար է։ Շատ ապուշեք։ Ամոթափակիկ էս հաղորդումը։ Ուզում եք ումս առավել եւս վիտամին դառնաք, ու դուք օպուս չեք։ Դուք սկի ումսի 1%-ը չեք կարող հումոր անեք, ուր մնաց վիտամին։ Եթե դաժե տենց բան մտածեք, ուրեմն դուք ոչ թե հիմար եք, այլ զիբիլի վրի կատու։ Նախ, սիրելի, ես եմ 8292 հետևորդ YouTube-յանը։ Մենք ումսին երբենք չենք ուզի նմանվենք, իսկ ինչ վերաբերվում է վիտամինին, շատ լավ կներ, որ կարողանայինք իրան ստման դառնալ, կարողա որ մի օր ժամանակներ անց այդպես աճենք դառնանք վիտամինի նման։ Զիբիլի վրի կատուից մեր մոտ չո պրոգրես ա աճի, ու զիբիլի վրայի կատուից վերածվենք դառնանք օրինակ վանա կատու։ Ահա։ Այո, ես եմ։ Հաջորդը։ Գնաց։ Հարցնում են, իսկ ուր է Վահե Խաչատրյանը, նրա տեղը շատ է զգացվում։ Եթե խոսքը գնում է Վահե Խաչատրյանը բեմի վրա, որտեղ այս պրոյեկտի հիմնականում դերասանների հումորիստների է, Վահե Խաչատրյանը երբևիցե բեմի վրա, երկար տարիներ արդեն չի լինում բեմի վրա, այո, իսկ պրոյեկտում նրա կարիքը ես նույնպես շատ զգում եմ, բայց այսպես ասած մենք հիմա իրար հետ չենք աշխատում։ Ստացվել է այդպես։ Ինչու՞։ Դուք միասին չենք աշխատում։ Վահեն հիմա ուրիշ հեռուստաընկերությունում է, ես ուրիշ հեռուստաընկերությունում եմ։ Բայց լավ, ընկերական հարաբերությունները պահպանվել են։ Ընկերական աշխատանքայինը, դրանք տարբեր աշխարհներ են։ Կարևորը դա է։ Երկու տարբեր աշխարհ, որը միշտ ես բարձրաձայնում եմ, որ պետք չի խառնել ընկերությունը աշխատանքի հետ։ Այո։ Գնացինք առաջ։ Նախավերջին կոմենտն է։ Պետք չէ հումոր անել կենթանի մարդուն, մերցնել։ Շատ լավ հումոր էր։ Դագաղի տեղը սուքո սրահում է եւ գերեզմանատանը։ Լավ եք սկսել, մի փչացրեք հաղորդումը, շատ լավ խումբ եք։ Լավ հումոր ունեք, միայն ոչ այսպիսի տեսարաններ։ Դե իրականում մենք փորձարկում արեցինք, սա ռուսական հաղորդումից վերցրված խոդ է, մենք նաեւ ուզեցինք հասկանալ մեր մշակույթը, դեռ սև սենսը հումորին պատրաստ չէ։ Օրինակ մենք հաշմանդամների հետ կապված փորձեցինք, շատ լավ ստացվեց այս ֆորմատը, զգացին, որ դեռ մեր մշակույթը պատրաստ չէ, ու դեռ մստոպվեցինք, ադեկվատ մարդը բան է գրել, ու ես նորմալ եմ նայում, ասում եմ շատ վատ հումոր էր, ասում եմ լավ եք սկսել, մի փչացեք, ու դուքում վատ բան չի գրել, սա ավելի շատ ինձ թվում է ավելի հասուն մարդ է գրել, ասում մայրական շունչ կա, տղա ջան, լավ եք սկսել, բայց մի փչացեք, բան սենց էլ էլի, ձերքս են շոյելով։ Ահ, խորհուրդ է տալիս։ Այո, սա շատ նորմալ, ադեկվատ ու հայրենատար։ Այո, իտեմ շատ գրագետ, գետադրություններ, շատ սիրուն գրագետ։ Մեկ եք մենք նրան որպես տիքսենք լավագույն, հա, անանը հաղթել է, բայց լավագույն, այո, մեզ մոտ կոմենտը, Slimeer my BBFF 79-00 ցավոք չկարողացանք հասկանալ դուք ով եք, Slimeer my BBFF։ Եվ վերջին կոմենտը։ Եվ վերջին կոմենտը։ Այսօրվա վերջին կոմենտը։ Բայց ինչ անկապ է այս հաղորդումը։ Մի ամսից կփակվի այս ռեալիթի շոուն։ Դե Հայկո Աբրահամյան ջան, դեռ ինչպես տեսնում ես, մենք եթերում ենք։ Մի փոքր հաշտավք եմ դրել էի, վատ։ Հաշվարկներից մեծ խոսք։ Հայկո ջան, կյանքում ստավկեք չդնես։ Գործ ունես, կկրվես, կփանտվես։ Մանկացուն հայտնենք Հայկոին։ Մերսի։ Ապրես, Հայկո ջան։ Արեմ այսքաններ։
Դու էլ ապրես։ Ես քեզ ասում եմ, որ վատ կոմենտներ շատ չկա, որովհետև սիրված ես, ինչ խոսք։ Հա, դե պրոյեկտային է, պրոյեկտային է, դե շատ անձնավորված չի էլի։ Կարանք ինչ որ մի բան ասենք, չէ՞ գնա։ Հա, բայց ինչ, այ որ անձնական իրականում եղել է մի քանի դեպք նորից ասում, որ անձին են կապել, երևի 3-4 հատ կոմենտ ա եղել, ինչ չէ՞։ Չեմ թողել մնա էլի։ Դրա մասը չենք գտել։ Հա, չէ, 3-4 հատ են եղել։ Հա, գտեինք էլ, եթե չէիք դա։ Ոչ եթերային ա եղել, ինչ անկապ։ Հա, չէ, չէ։ Դա չենց ոնց էլ բացական բաներ որ կա, կա։ Տոգուն կան։ Արամ շնորհակալություն։ Ես ունեմ չենք նեղացրել քեզ։ Ինչո՞ւպես։ Ահա։ Քամի շփվեցին։ Հա, դրական էներգիա ստացել ես ամեն դեպքում։ Հա, շատ։ Եվ վերջում Արամ, քո թույլտվությամբ ուզում եմ իմ գեղեցիկ վարսահարդարման, դիմահարդարման համար շնորհակալություն հայտնել Ագապի մուգ գեղեցկության սրահին, որը գտնվում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում։ Հա, բավականին սիրուն է ստացվել։ Երեխան շատ լավ է։ Բավական է։ Հա, շատ։ Մերսի։ Ագապի մուգ գեղեցկության սրահում օգտագործում են միայն բարձրակարգ կոսմետիկ միջոցներ։ Իսկ դուք գիտեք, որ կոսմետիկա հունարեն նշանակում է զարդարելու արվեստ։ Զարդարվեք արվեստով, Ագապի մուգ։